Բարի օր, դուք լսում եք Թարմ ուղեղով հաղորդաշարը, տեղավորում աշխատում է Լիաննա Խաչատրյանը։ Ես հատկապես ուզում եմ բարևել մեր այն ռադիոլսողներին, որոնց 65-ամյակը արդեն բոլորել է կամ նրանք 65-ից անգամ բարձր տարիքի են, քանի որ ըստ վերջին տվյալների Հայաստանի բնակչության 12% կազմում են 65 և բարձր տարիքի անձինք, և հենց նրանց խնդիրների և նրանց առնչվող տարբեր թեմաների մասին այսօր կխոսենք մեր հյուրի հետ։ Այսօր հյուր ընկալել ենք ռադիոյի մեր տեղավարում տարեցների առողջության և խնամքի ապահովման ասոցիացիայի փոխնախագահ Լիլիթ Մուրադյանին։ Ողջույն, Լիլիթ։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Լիլիթ, վերջերս Հայաստանում Երևանում մասնավորապես տեղի ունեցավ գերատրիա և գերանտոլոգիայի 4-րդ միջազգային համաժողովը, եթե չեմ սխալվում, որի ընթացքում տարբեր մասնագետներ բարձրաձայնեցին մեր երկրում տարեցների հետ կապված տարբեր խնդիրներ, բայց չնայած որ շատ բժշկական է հնչում, հա, համաժողովի անունը, այդուհանդերձ հնչեցին շատ նաև սոցիալական խնդիրներ։ Դուք վաղուց եք զբաղվում 65 բարձր տարիքի մեր քաղաքացիների առօրյայով և խնդիրներով, խնդրում եմ մի քիչ ներկայացնեք, որոնք են այն հիմնական ուղղությունները, որոնց պետք է ուշադրություն դարձնել, երբ խոսում ենք այս տարիքի մարդկանց մասին։ Նախ շնորհակալ եմ, որ առհասարակ տարեցների թեման եք կարևորել ու որոշել եք այսօրվա հաղորդումը նվիրել դրան։ Կոնգրեսի վերաբերյալ, կոնգրեսը կոչվում է գերիատրիայի և գերոնտոլոգիայի, հայերեն տերմիններով ծերաբուժության և ծերաբանության։ Որքան հասկացա, բժիշկները պայմանավորվեցին այդ տերմինները չօգտագործել։ Ահա, չանդրադառնամ բառային մակարդակում ինչու, բայց ինքս էլ հակված եմ և կարծում եմ, որ ճիշտ կլինի գերիատրիա և գերոնտոլոգիա տերմիններն օգտագործելը։ Միտքը ստանում էր նրան, որ ծերաբանության վերաբերյալ խոսելով, գերոնտոլոգիայի մասին խոսելով, ենթադրվում են սոցիալական թեմաների շոշափում, որովհետև տարեցներին չենք կարող դիտարկել միայն իրենց առողջական վիճակի տեսանկյունից։ Պետք է դիտարկենք համակողմանիորեն և սոցիալական, և առողջապահական, և հոգեբանական։ Այ առողջությունն էլ սահմանումը որն է, հենց այդպես էլ սահմանվում է, չէ՞, որ առողջությունը միայն հիվանդության բացակայությունը չէ, սոցիալական, հոգեբանական, ֆիզիկական բարեկեցիկ վիճակն է։ Եվ տարեցները որպես մի կյանք ապրած մի բովանդակություն հենց համակողմանի ուշադրություն են պահանջում տարբեր ոլորտներով։ Անդրադառնալով հիմնական ուղղություններին, թե ինչ տեսանկյուններից է պետք դիտարկել տարեցներին ու առհասարակ նրանց հիմնահարցերը, կարելի է առանձնացնել մի քանի ուղղություն, հենց սոցիալական հարցերը, առողջապահական հարցերը ու նաև կրթական հարցերը, ըստ էության այն հիմնական ուղղությունները, որոնցով զբաղվում է կազմակերպությունը։ Շատ լավ, եթե դեմ չես, մի թեթև հատ-հատ ամեն մի ուղղության մասին խոսենք, երևի թե սկսենք առողջապահականից, որովհետև առաջին հայացքից Հայաստանի Հանրապետությունում, ընդհանրապես Հայաստանի Հանրապետության քաղաքացու առողջապահությունը քիչ թե շատ կաղումներով, թերություններով ապահոված է, այդուհանդերձ կան պոլիկլինիկաներ, որտեղ մենք բոլորս կարող ենք անվճար բուժօգնություն ստանալ, և կան հիվանդանոցներ, և այլն, և այլն։ Այս դեպքում տարեցների համար ինչ-որ առանձին վերաբերմունք է պետք, ես ճիշտ եմ հասկանում, թե չէ։ Ավելի շատ վերաբերմունք իհարկե իր տեղը ունի, բայց որպես առողջապահական ծառայություն, այ ինչպես է, որ գոյություն ունեն մանկաբույժներ, որոնք զբաղվում են կոնկրետ տարիքի անձանցով, նույն ձևով պետք է նաև մասնագետներ լինեն, որոնք զբաղվում են միայն ու միայն տարեցների առողջական վիճակով, այսինքն գերիատրներ, ու տարեցներով այլ մասնագետի ներգրավվածությունը սխալ բուժման ուղղակի կարող է հանգեցնել, որովհետև մեծ տարիքում մարդիկ սովորաբար ունենում են մի քանի հիվանդություններ, համակցված հիվանդությունների մասին են խոսում բժիշկները, բացի այդ երևի ֆիզիոլոգիական առանձնահատկություններ, հոգեբանական առանձնահատկություններ, որոնք հատուկ մոտեցում են պահանջում, սրանով պայմանավորված պետք է, որ առողջապահական համակարգը հարմարեցված լինի, տարեցների կարիքներին արձագանքող լինի, ինչը մեր երկրում թերի առողջապահական համակարգում, որովհետև ուղակի մասնագետներ չկան, պատկերացրեք մանկաբույժներ չունենայինք, կամ պատկերացրեք նյարդաբաններ չունենայինք, նույն դժվարությունները կառաջանային, ինչ կան հիմա, որովհետև գերիատրներ չունենք։ Այսինքն մեր առողջապահական համակարգը պետք է ունենա առանձին
պարզապես, հա, պարզեցնելու համար, առանձին ոլորտ, որը զբաղվի բացառապես 65+ տարիքի քաղաքացիների առողջությամբ, եւ սա ոնց հասկանում եմ, լիովին վերապատրաստման, այսինքն զրույց կառույց պետք է հավաքվի, ես ճիշտ եմ հասկանում, ձեր միտքը դրան էր տանում։ Այո, նոր կառույց, նոր համակարգային փոփոխություններ, իհարկե միանգամից ամբողջ հնարավոր չէ անել, պետք է քայլ առ քայլ սկսել ու լավ պատկերացնել, թե ուր ենք գնում ու ինչ ենք ուզում ունենալ մի քանի տարի հետո։ Գիտենք, որ աշխարհում կյանքի միջին տևողությունը երկարել է, ու Հայաստանն էլ այն երկրների շարքում է, որտեղ տարեցներն իրենց քանակով ավելի շատ են, քան երեխաները, ու կանխատեսումներ կան, որ 2050 թվականին 63-նանց տարեցների քանակն ավելի շատ է լինելու, քան մինչև 15 տարեկան երեխաների քանակը։ Դա նշանակում է, որ մենք բոլոր համակարգերում կարող ենք խնդիրներ ունենալ, եթե նախապատրաստ աստված չլինենք, եւ սոցիալական եւ առողջապահական համակարգերի բեռն է ծանրանալու, ու եթե այսօր չմտածենք նոր ծառայություններ, տարեցների կարիքները բավարարող, ճիշտ գնահատող ու դրանց արձագանքող համակարգեր եթե չստեղծենք, ապագայում պատկերը շատ վատ կարող է լինել։ Ու այս հարցում կարևոր է, որ նպատակները ճիշտ ու իրատեսական դրվեն, ու իմանանք մի քանի տարի հետո ինչ ենք ուզում ունենալ։ Շատ լավ, տեսեք, մի այսպիսի հարց մտքումս առաջացավ, եթե մենք ունենք, որքան ես եմ հասկանում, Հայաստանի հասարակությունը ծանրաբեռնված է, եթե կարելի այդպես ասել, երևի այդքան է կորեկտ չի լինի, բարձր տարիքի մարդկանցով, այսինքն նորմայից, նորմայից չէ, համատած օրինակ հարևան երկրների, որքան ես հասկացա, եթե բացառենք Վրաստանը, կարծեմ Թուրքիայում 8% էր տարեցների քանակը, Իրանում էլ մոտ այդ թվի չափեր, այսինքն մեզ մոտ բավականին բարձր է, եւ այս դեպքում, որքան ես եմ հասկանում, նպատակը սա որպես բեր դիտարկերն է, այլ տարեցներին, այսինքն մարդուն այնպիսի միջավայրում, մարդու համար այնպիսի միջավայր ստեղծել, որպիսի նա կարող է որքան հնարավոր է երկար լինել սոցիալապես ակտիվ, եւ որքան հնարավոր է երկար թե ինքը ինքնաբավ լինի, թե ծառայի հասարակության, այսինքն երկուստեք, հա, այս դեպքում ինչ սոցիալական խնդիրներ, ես գիտեմ, որ այս սրա մասնագետը դուք եք մասնավորապես, ինչ սոցիալական խնդիրներ են մեր առջև դրված։ Տեսեք, ասում ենք, որ կյանքի միջին տևողությունը բարձր է, չէ, աշխարհում էլ, Հայաստանում էլ, տարբեր գործոններով պայմանավորված, զարգացած առողջապահական համակարգ, մեր դեպքում միգրացիայի խնդիր, պատերազմ եւ այլն։ Ու էլի հետազոտությունները ցույց են տալիս, որ հիմա տարեցները մոտավորապես 20 տարով ավելի երկար են ապրում, քան իրենց նախկին սերունդները։ Ճիշտ է, դա չի խոսում այն մասին, որ ավելի բովանդակալից, ավելի որակյալ կյանքով են ապրում, մեկը մյուսի հետ կապ չունի այս կոնտեքստում, բայց այն, թե իրանք ինչքանով կկարողանան իրենց ավել չակերտավոր տարիները կամ իրենց ռեսուրսները ներդնեն հասարակական կյանքում ու պահպանեն իրենց ակտիվությունը, միևնույնն է, կախված է առողջությունից, ընդհանրապես մի գործոնից, ու եթե իրենք առողջ լինեն, մենք կարողանանք ապահովել տարեցներին համապատասխան միջավայր, առողջ ծերանալուն նպաստող միջավայր, ունենանք վերաբերմունքի մտածողության փոփոխություն, ունենանք նախապատրաստված առողջապահական եւ սոցիալական համակարգ, մենք հնարավորինս կկարողանանք նվազեցնել որպես այդպիսին բեռը, ծառայությունների ծանրաբեռնվածության բեռը, որովհետեւ տարեցները որպես այդպիսին հասարակության համար բեռ չեն, անհատներ լինելով, կարելի ասել իրենք այն գանձարանն են հմտությունների ու փորձի շտեմարանը, որի վրա հիմնվելով կարող ենք խոսել երկրի զարգացման ու հասարակության զարգացման մասին։ Ենթադրում եմ, որ ես այստեղ ուզում եմ ձեզ մի թեթև ընդհատել, կվերադառնանք դրան, վերաբերմունքի փոփոխություն, արտահայտություն դուք օգտագործեցիք, մեր ռադիո լսողներից եւ ռադիո դիտողներից երևի թե շատերը կլինեն, որ կասեն, ներողություն, ի՞նչ վերաբերմունք, Հայաստանի Հանրապետությունում տարեցին վերաբերվում են ինչպես
ինչպես, չգիտեմ, ամենայն հարգանքով մեր մշակույթի մեջ դա ընդունված է, նախ որքանով է այս մեր պատկերացումը վերաբերմունքի հետ համապատասխանում իրական վերաբերմունքին, որը մեկ դուք մասնավորապես տեսնում եք կյանքում, և արդյոք այդ վերաբերմունքը տարեցին մեծարելու պետք է փոխել, խնդրեմ։ Տեսեք, ընդունված է կարծել, ասել, որ տարեցները գնահատվում են մեր հասարակությունում, նրանք հարգանքի արժանի են, շատ դեպքերում խոսքային մակարդակում շատ բան կարող ենք լսել հենց այս կոնտեքստում, բայց պրակտիկ գործողություններում արիտես, որ դրանք այնքան էլ չեն դրսևորվում։ Մենք ունենք ստերեոտիպեր, այսինքն կոնկրետ մտածելու ձև տարեցների ու առհասարակ տարիքի ու ծերանալու հանդեպ ստերեոտիպեր, ունենք նախապաշարմունքներ ու ի վերջո գործողություններ, ինչպես ենք վարվում իրենց հետ, այ օրինակ տիպիկ բռնության դեպքերը, մենք խոսում ենք, որ տարեցները հարգանքի արժանի են, մեզ համար սրբություն են, ժողովրդական բառապաշարի սահմաններում նաև, եթե ասենք, բայց արի ուտես, որ բազմաթիվ բռնության դեպքեր են լինում, ընդ որում հենց ընտանիքի անդամների կողմից, անկախ տարեցի առողջական վիճակից, բազմաթիվ բռնություններ են լինում դեմենցիա ունեցող մարդկանց հանդեպ, ինչպես է, որ խոսքային մակարդակում հարգանքը չի դրսևորվում նաև այս գործողություններում, այսինքն կան լրջագույն խնդիրներ, որոնց մասին չենք խոսում պատշաճ կերպով, չենք բարձրաձայնում, բռնության այդ դեպքերը չեն բարձրաձայնվում, շատ քիչ տոկոսն է, որ ոստիկանություն է հայտնում, այստեղ էլ արդեն գալիս է մշակութային կոնտեքստում մտածողությունը, ամոթի զգացումը, հարևանի կարծիքը և այլն, բայց արդյունքում ունենք այն, ինչ ունենք, դուժում է հենց տարեցը կամ առողջապահական համակարգում։ Առհասարակ մեր հասարակական մտածողությունում տարեցը վերջին տեղում է, որքան էլ որ խոսենք նրա հանդեպ հարգանքից, անգամ ընտանիքում է վերջին տեղում, առաջինը տարեցի մտքում իր վերաբերմունքը իր հանդեպ, որ այսինքն ինքը իր համարել է վերջին տեղում, առաջնայինը թոռներն են, երեխաներն են, անգամ իր կարիքների բավարարման տեսանկյունից ինքը վերջին տեղում է իր համար ու նաև ընտանիքի համար, անգամ շատ գրագետ ինտելեկտուալ ընտանիքներում կարող է այս մտածողությունը երևալ ինչ որ կերպ, ու ամենակարևորը հենց շատ գործողություններ կարող ենք անել, բայց այս ամեն ինչից առաջ մտածողության փոփոխությանն ենք հանգում, որովհետև եթե չփոխենք մեր վերաբերմունքն ու մտածողությունը տարեցի ու ծերանալու վերաբերյալ, փոփոխությունների չեն կարող հասնել մեր գործողություններում, այսինքն ինչքանով ենք կարևորում տարեցի կարիքը առողջապահական, սոցիալական և այլն, ինչքանով ենք կարողանում իրենց ռեսուրսը օգտագործել ու իրենց ակտիվ պահել հասարակական կյանքում, ինչ ծառայություններ ունենք, որոնք սրան այս նպատակով են աշխատում պետության աչկերում էլ, ես չէի ասի, որ վերջին տեղում է, բայց այդուհանդերձ տարեցները դիտարկվում են որպես սոցիալապես անապահով խավ, որպես կանոն, հա, առնվազն այդ մեսիջը մենք լրագրողներս այդուհանդերձ ընթերցում ենք, հա, տարեցների մասին հիշատակում է միայն ինչ-որ օգնությունների մասին խոսելիս, ինչ-որ սոցիալական աջակցության շրջանակներում և երբեք ինչ-որ, չգիտեմ, հաղթանակների և ձեռքբերումների շրջանակներում, այս ոլորտում տարեցների մասին չենք խոսում։ Դուք ձեր խոսքի մեջ նշեցիք կրթություն բառը, որը Հայաստանում ընդհանրապես տարեց և կրթություն բառերը ընդունված չէ նույն նախադասության մեջ օգտագործել, ինչի նկատի ունեք ասելով կրթություն։ Տեսեք, ասեցիք աղքատություն և այլն, որ դիտարկվում են որպես խոցելի խումբ, բայց ինչից է գալիս այս խոցելի լինելը, որովհետև իրենք չեն կարողանում իրացնել իրենց ռեսուրսը, փորձը, իրենք չեն պատկերացնում, շրջապատի մարդիկ էլ չեն պատկերացնում, ավելի շատ հակված են հնացած համարելու այս փորձն ու գիտելիքը, բայց եթե մենք վերափոխենք, այսինքն մտածողությունը մեր փոխենք, որ մեզ համար որպես առաջադրանք դիտարկենք իրենց փորձը օգտագործելը, կկարողանանք նաև իրենց կրթել, այ աշխարհում երրորդ տարիքի համալսարանները մեծ տարածում ունեն, երբ մարդկանց հնարավորություն են տալիս նոր մասնագիտություն ստանալու, նոր հմտություններ յուրացնելու,
ու առհասարակ նոր գիտելիքներ ձեռք բերելու։ Սա կարող է հանգեցնել նրան, եթե այս ուղղությամբ աշխատանքները տանենք, որ ավելի ուշ կորցնեն իրենց աշխատանքը, այսինքն կարողանան հնարավորինս երկար պահպանել իրենց տեղը աշխատանքում, եթե ունենան նորագույն ժամանակներին համապատասխան հմտություններ։ Իսկ բոլորովին նոր հմտություններ ձեռք բերելով կկարողանան, օրինակ, ֆինանսական նոր աղբյուրներ գտնել կայունության հասնել, ու աղքատության մակարդակը համեմատաբար պետք է որ նվազի էլի տարիների կտրվածքով, եթե դիտարկենք։ Մյուս հարցն այն է, որ իրականում մենք մեր հմտությունները պիտի զարգացնենք ու մեր միջավայրը պիտի զարգացնենք, որպեսզի կարողանանք տարեցների ռեսուրսը օգտագործենք։ Էլի հանգում ենք մտածողության փոփոխությանը փաստորեն։ Օրինակ, վերջերս մի քանի լավ դեպք ենք ունեցել ծրագրային մակարդակում, երբ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի աջակցությամբ Արցախից տեղահանված տարեցների համար կրթական ծրագիր իրականացրինք և կարուձևի հմտություններ սովորեցրինք։ Որտեղ իրականացրեցիք ասոցիացիայի? Այո, ցերեկային տարեցների առողջության և խնամքի ապահովման ասոցիացիան ունի ցերեկային կենտրոն, խոսքը կենտրոնում իրացնելու մասին է։ Այո, ցերեկային կենտրոնում կա նաև կրթական ռեսուրս, կարի մեքենաներ, ասեղնագործելու մեքենա եւ այլն, ու փորձեցինք այս ռեսուրսը օգտագործել տարեցների կրթության համար, նոր հմտություններ փոխանցելու համար, ու ստացվեց այնպես, որ Արցախից տեղահանված մի խումբ տարեցներ, որոնք բոլորովին այլ մասնագիտություն ունեին ու չէին տիրապետում կարի հմտություններին, որպես այդպիսին հիմնավոր կերպով սովորեցին այդ նոր հմտությունը, յուրացրին, և կարի մեքենան նվեր ստանալով հնարավորություն ստացան տնից, տնայնագործության միջոցով ֆինանսական միջոցներ ներգրավելու, այսինքն պահպանելու իրենց ակտիվությունն ու ռեսուրս լինելը ընտանիքի համար, այլ ոչ թե պասիվ սպառող լինելը։ Շատ լավ, համաժողովի ժամանակ խոսվեց նրա մասին, որ ընդհանրապես պետք է մի ամբողջ ինֆրաստրուկտուրա 65 պլյուս տարեկի մարդկանց համար, ինչպես երեխաների համար մենք ունենք հատուկ, չգիտեմ, խանութներ, ֆիլմեր, կինոթատրոններ եւ այլ եւ այլն ամեն ինչ, նույն կերպ էլ ինֆրաստրուկտուրա է պետք նաեւ տարեցների համար այստեղ, բայց մի հատ այսպես հարց է առաջանում, որովհետև մի կողմից մենք խոսում ենք նրա մասին, որպեսզի չթիրախավորենք, չմատնանշենք մարդկանց իրենց տարիքի համապատասխան, մյուս կողմից, եթե մենք խոսում ենք նրանց համար հատուկ ինֆրաստրուկտուրայի մասին, կարծես նրանց առանձնացնում ենք ընդհանուր հասարակությունից։ Այ որտեղ է այս երկու կետերի բարիշելու, հա, իրար հետ համագործակցելու սկզբունքը։ Տարեցների համար առանձին ենթակառուցվածքներ ունենալը չի նշանակում իրենց մեկուսացնել ու ծառայությունները ուղղել այս կոնտեքստում։ Ուղղակի համակարգման հարց է, ինչպես է, որ գոյություն ունեն հատուկ կառուցվածքներ երեխաների համար, երիտասարդների համար, ընդամենը համակարգման հարց է ոլորտային, որպեսզի ավելի նպատակային լինի ազդեցությունը, ավելի թիրախային լինի ու ի վերջո շահի տարեցների խումբը, եւ իրավական դաշտում, եւ կրթական, եւ սոցիալական հարցերում, եւ առողջապահական հարցերում, այսինքն նպատակը կարիքի ճիշտ վերհանումը, գնահատումը ու նպատակային ազդեցությունը լինի։ Շատ լավ, Լիլիթ, մեր հաղորդումը կամաց-կամաց մոտենում է իրավարտին, բայց ես կուզեմ մի այսպիսի խնդրին էլ անդրադառնանք, ես հուսամ հետագայում գրքին ձեզ հետ կհանդիպենք մեր տաղավարում և ավելի մանրամասն կխոսենք այս խնդրի մասին։ Խոսքը դեմենցիայի մասին է, որը ընդհանրապես մի շարք կան տարեցների, մի շարք հիվանդություններ կան, որոնք շատ ավելի հաճախ արտահայտվում են 65 պլուս տարիքում, և տարիքի ինչքան բարձր ավելի հաճախ են արտահայտվում, և այս հիվանդությունները բերում են դեմենցիայի շատ հաճախ, հա, ամենաառաջինը հաճախ հանդիպողը դա Ալցհայմերներ, Պարկինսոնիզմը կարող է բերել և այլն և այլն։ Դեմենցիան հայերեն թարգմանվել է որպես, եթե չեմ սխալվում, ծերունական թուլամտություն, հա,
բայց էլի ես հիշում եմ որ համաժողովի ժամանակ պայմանավորվեցին բժիշկները որ այդ բառը տերմինը չեն օգտագործի այդուհանդերձ հնչեց թիվ որ 2050 թվականին ըստ ամենայնի Հայաստանում ունենալու են 40,000 դեմենցիայով տառապող տարեց այսօր Հայաստանում ինչ է արվում այս ուղությամբ ես երևի թե ավելի շատ հարցնում եմ մասնավոր սոցիալական եւ այլ ոլորտներ մասին, որտեղ դուք պետության ներկայացուցիչ չեք, ձեր շուրջը, հա, ՀԿ-ների թեկուս մակարդակով, ինչ է արվում, ինչ կուզեիք, որ արվի, հա, ինչ նպատակներ կան այս ուղությամ, որտեղ սա այն դեպքն է, որտեղ միանշանակ սոցիալական օգնություն է պետք։ Դեմենցիայի հետ կապված կան ոլորտային լուրջ խնդիրներ եւ իրավական դաշտում եւ փաստաթղթերի տեսանկյունից մարդկանց ախտորոշման, մասնագիտական ներուժի եւ այլն, այսինքն համակողմանի են այս խնդիրները ու համակարգային մոտեցում է պահանջվում, որպեսզի կարողանանք ճիշտ առաջին հերթին նաեւ ախտորոշել, որովհետեւ իրազեկվածության պակասի պատճառով մարդիկ չգիտեն ոչ ալցեմերի հիվանդության մասին, ոչ առհասարակ դեմենցիայի վերաբերյալ գիտելիքներ չկան։ Տարբեր հասարակական կազմակերպությունների կողմից իրազեկիչ աշխատանքներ տարվում են, որպեսզի մարդիկ ավելի վաղ դիմեն ախտորոշման, հետևաբար խնդրի բացահայտման ու բուժումն էլ ճիշտ կարողանան կազմակերպել։ Բուժումը չակերտավոր ասված, որովհետև աշխարհում բուժում որպես այդպիսին չկա ալցհայմերի հիվանդության համար, բայց խնամքի կազմակերպումը, հիվանդության ախտաբանական պրոցեսների դանդաղեցումը եւ այլն։ Չկան նաև մասնագիտացված կենտրոններ, որոնց ծառայությունները եւ ինտեգրման ուղված կլինեն եւ բուժմանը կան մասնավոր որոշ ծառայություններ, բայց դրանք լիովին չեն բավարարում դեմենցիա ունեցող մարդու ու ընտանիքի պահանջներն ու կարիքները։ Ասոցիացիայում ցերեկային կենտրոնի ծրագրի շրջանակներում գործում է առանձին խումբ ալցհայմերի հիվանդություն ունեցող մարդկանց համար ու որտեղ նաև աշխատանք է տարվում նրանց ընտանիքի անդամների համար։ Սեմինարներ են կազմակերպվում, դասընթացներ եւ այլն։ Բնականաբար մի ծառայության սահմաններում հնարավոր չէ համակարգային խնդիրները լուծել, բայց որքան շատ լինեն այս նպատակով բացվող եւ նոր ծառայությունները եւ ծրագրերը, այնքան գովելի կլինի, որովհետև դաշտը շատ բաց է ու անելիքներն էլ են շատ։ Առաջին հերթին էլի մտածողությանն ենք հանգում, սովորաբար տեղյակ չլինելով դեմենցիայի վերաբերյալ, դեմենցիա ունեցող տարեցներին դիտում են որպես խելագարների, այսպես ասած, չգիտեն նրանց հետ հաղորդակցվելու ձևը, չգիտեն հիվանդության ընթացքը կամ առհասարակ ինչ է սպասվելու ապագայում, ու սրանից ելնելով արդեն վերաբերմունքն է փոխվում մեծահասակի հանդեպ, անտեսում, խնամքի բացակայություն եւ այլն։ Շատ լավ, Լիլիթ, մեր ճիշտ ասած զրույցը ժամանակը սպառվեց, եթե դուք ավելացնելու ինչ-որ բան ունեք տարեցների խնդիրների հետ կապված, խնդրեմ։ Շնորհակալություն անդրադառնալու համար, կուզեի, որ բոլորը անկախ հասարակության տարիքային խմբերից, շերտերից, բոլորը մի պահ մտածեին, որ իրենք էլ են ծերանալու, բոլորս ենք մեծանում, ուղղակի երիտասարդները անորոշ ժամանակով հետաձգում են պրոցեսը, բայց մի օր դա գալու է, իսկ մեզնից շատերի ծնողներն ու հարազատները արդեն տարեցին։ Եթե մտածենք մեր ծերանալու մասին, կարծում եմ շատ մոտեցումներ կփոխվեն ու մեր վերաբերմունքն էլ կփոխվի մեր դիմացի մարդու հանդեպ։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Ես մեր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին հիշեցնում եմ, որ դուք դիտում եւ լսում եք լրատվական ռադիոն։ Այսօր մեր հյուրն էր տարեցների առողջության եւ խնամքի ապահովման ասոցիացիայի փոխնախագահ Լիլիթ Մուրադյանը։ Շատ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Տաղավարում աշխատեց Լիաննա Խաչատրյանը, մինչ նոր հանդիպում։